այդ երկու երկրները իրենց քայլերը կարող են համաձայնեցնել, մեզ շոկի չպետք է ենթարկել, չպետք է ենթարկի, դա կարող է ակնկալելի լինել։ Արդյոք դրանով պետք է պայմանավորված լինեն մեր դիրքորոշումներն ու գործողությունները, ոչ։ Եվ մենք Թուրքիայի հետ բանակցում ենք Հայաստան-Թուրքիա սահմանը բացելու վերաբերյալ առանց նախապայմանների, եւ այստեղ առաջնային կարևորություն ունի թե մեր բանակցությունների արդյունքում երկու մամլո հաղորդագրություններում ինչ է գրված, եւ բոլորը շատ լավ գիտենք, որ թե թուրքական կողմը, թե հայկական կողմը արձանագրում են, որ այդ բանակցությունները ընդնանում են առանց նախապայմանների, եւ նաեւ գիտեք, որ կա նախնական կա պայմանավորվածություն երկու կոնկրետ արդյունքի շուրջ՝ երրորդ երկրների քաղաքացիների համար սահմանը բացելու, եւ երկրորդը ուղղօթային, բայց բեռնափոխադրումների իրականացման շուրջ։ Հիմա պետք է ջանքը գործադրենք, որ այս երկուսը իրականություն դառնան։ Թե արդյոք Թուրքիան Ադրբեջանի հետ իրենց փոխադարձ շահերը ինչպես կլուծի, կհամաձայնեցնի, թերևս իրենց գործը կոնսուլտացիաները թող անեն, մեր շահը պետք է հետաքրքրի, չէ՞, որ սահմանը բացվի եւ Հայաստանը շնչի, բեռնափոխադրումները կատարվեն, եւ այդ ընթացքում մենք, որ մեր ոչ մի կենսական շահ չստորադասենք այդ գործընթացին։